Իհարկե մենք դժվարին ժամանակներ ենք ապրում, մեր բանակները դժվարին ժամանակներ ապրում, բայց հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Կա այդ նախադրյալը, որ ամեն ինչ լավ կլինի, այսինքն ամեն ինչ արվում է բանակը ավելի լավ, ավելի մարտունակ դարձնելու համար։ Այս այսօրվա աշխարհաքաղաքական իրավիճակում, եթե այդ նախադրյալները չլինեին, ապա ուրեմն մենք արդեն պետք է բոլորս ձեռքներս ծալած, ճապուկներս վերցրած եւ Հայաստանը լքելու պատրաստ լինենք։ Նախադրյալներ կան, շատ դժվար է, նախադրյալներ կան, բայց մենք պետք է այդ նախադրյալները, ոնց որ ասում են, ուժեղացնենք, ջրենք, զարգացնենք, որպեսզի այն մարտահրավերները, որ կա այսօր մեր պետության առաջ, դրանք հաղթահարենք։ Պարոն Եթե Աղազարյան, հակառակ դեպքում մեր ստե գալը, ձեր ստե գալը, այս մեր ընկած տղաների արյունը իմաստ չէր ունենա։ Պարոն Աղազարյան, իշխանությունը այսօր եռավ լուրջ չի եկել, փոխարենը երեկ զոհվածների հիշատակի օր էին հռչակել իրենք այդպես եկան, այսօր էլ չեն գալու, այդ մասին ինչ որ դիտարկումներ ունեք։ Դե ես չգիտեմ, ես մի քիչ ես արարողակարգային բաներից մի քիչ հեռու եմ, ճիշտն ասած։ Ես կուզեի, որ դա նույն օրը լիներ, դա նույնիսկ։ Ես կուզեի, որ դա նույն օրը լիներ, որովհետև իրար հետ շատ կապված են, չէ՞, դրանք փոխադարձաբար։ Բայց հիմա իշխանությունը երեկ եկել են, երևի կարող է գան այսօր, չգիտեմ ես, տեղյակ չեմ։ Տեղյակ չեմ։ Երկուսն էլ ունեն իրենց խորհուրդը։ Այն իր խորհուրդը ունի, սա էլ իր խորհուրդը ունի։ Պարոն Ասլանյան, դուք ինչ կարծիք ունեք, ինչ դիտարկում ունեք։ Պարոն Ասլանյանը հենց բանակի ձևավորման ակունքների մեջ կանգնած եղել եւ ամեն ձևով մասնակցել է, թող ասի։ Հատկապես։ Այո։ Ի տարբերություն, չնայած մենք գրեթե նույն մարդիկ ենք, բայց այդ հարցում ես շատ ավելի ռադիկալ եմ։ Ես գտնում եմ, որ այսօր բանակը շատ բաց թողումներով է։ Ես գտնում եմ, որ այն տեմպերը, որով մեր բանակը այսօր փորձում են վերականգնել, շատ սխալ է։ Երեկ ես իմ էջ էի գցել մի ելույթ, ուղիղ 4 տարի առաջվա, որտեղ մի վերնագիր էր, չէ, պարոն Աղազարյան, որտեղ ես ասում եմ, որ քանի դեռ մենք այն մակարդակին չենք հասել, որ մեր հայրենիքը ավելի սիրենք, քան մեր ընտանիքը, մենք չենք կարողանալու լուրջ բաների հասնել։ Բանակը այսօր չի զինվում, ոտքի չի կանգնում այն ձևով, ինչ ձևով պետք է։ Գիտեք ինչ կա, պատկերացրեք, ասում են, մենք առաջ ենք գնում։ Դու քայլերով առաջ ես գնում, բայց չես տեսնում, որ կողքինդ վազելով է գնում։ Ու դուրս է գալի, որ քո քայլելը շատ ավելի հետ է քեզ գցում, քան իրականում, եթե դու չքայլեր կամ քայլեր, ինչ տարբերություն։ Բայց ինչու չեն տեսնում, պարոն Ասլանյան, չեն ուզում տեսնել, թե ուղղակի չունեն կենտրոնացությունը տեսնել։ Ես կարծում եմ, որ կառավարման համակարգում այս իշխանությունը ամբողջությամբ պրավալ է տվել։ Պարոն Ասլանյան, պաշտպանության նախարար Պապիկյանը հայտարարեց, որ աննախադեպ քանակությամբ զենք զինամթերք են ձեռք բերվել, երբևէ այդ քանակությամբ զենք զինամթերք չի ձեռք բերվել, իսկ դուք ասում եք չենք զինվում։ Քիչ առաջ ասացի, ձեռք է բերվել, իսկ ռազմական ծախսերը ինչու են քչացվել։ Ձեր կարծիքով ինչու են քչացվել։ Որովհետև չեն պատրաստվում կռվել։ Դե ռազմական ծախսերի իմաստով, գիտեք ոնց, ասենք մենք որևէ բան չունենք, նկրտումներ չունենք մեր հարևան պետությունների նկատմամբ, հողային եւ այլ եւ այլ եւ այլ։ Հետեւաբար մենք մեր ռազմական ծախսերը պիտի նպատակ ուղղենք պաշտպանական խնդիրների լուծման համար, իսկ պաշտպանական խնդիրների լուծման, եթե ճիշտ, ինչպես պարոն Ասլանյանը նշեց, եթե ճիշտ կառավարվի, ապա պարտադիր չի, որ մենք հավասարաչափ, այսպես կոչված, միջոցներ ներդնենք, դե կարելի է նույնիսկ մի քանի անգամ քիչ միջոցներ ներդնել, բայց հասնել այն խնդիրների լուծման, որ կա, բայց այ հենց այդ պարիտետը գոնե պետք է պահպանվի, այդ պարիտետը գոնե պետք է պահպանվի։ Պարոն Ասլանյան, բանակը 1.5 տարի դարձվեց եւ նաեւ Հայկ Սարգսյանը նոր օրինագիծ առաջ քաշեց, որ պետք է կարող են գումար տալ եւ ազատվել բանակից։ Ինչ եք կարծում, սա բանակի վրա ինչպես կազդի, կլավացնի բանակը, թե հակառակ ազդեցություն կունենա։ 1.5 տարվա հարցում պարոն Աղազարյանը եւ ես մենք ուրիշ ծրագիր բերել ենք։ Մենք դեմ ենք եղել, որ փողով բանակից ազատվեն մարդիկ, որ պարտավոր են բոլորը առնվազն գոնե 6 ամիս։ 6 ամսից 8 ամիս ծառայեն, սովորեն զինվոր դառնալ, հետո նրանց հետո իրենք որոշեն, ուզում են ծառայել, թե չէ։ Այդպես պետք է լիներ։ Դրա համար մենք այդ ծրագրին դեմ ենք եղել։ մենք կողմ չենք դրան, որ իսկ 1.5 տարին, ինչ վերաբերում է 1.5 տարին, իսկապես 1.5 տարին այն ժամանակն է, որ ես կասեի նույնիսկ ավելի քիչ է պետք ծառայել, որովհետև մենք գնում ենք պրոֆեսիոնալ բանակին ու պետք է գնալ պրոֆեսիոնալ բանակին։ Իսկ այդ 6-8 ամիսը պետք է, որպեսզի տվյալ անձը, երիտասարդը, ուղղակի զինվոր դառնա։ Ոչ թե զինվորական, այլ զինվոր դառնա։ Հարկ եղած դեպքում, ինչպես Շվեյցարիայում։ Կներեք, ասում են Շվեյցարիան բանակ չունի։ Շվեյցարիան, բայց Շվեյցարիան ամբողջ երկիրը բանակ է։ Դուք գիտեք շվեյցարական այդ ազգ բանակ տարբերակը ինչպիսին է։ Բոլոր տները զինված են։ Բոլորը զինված են։ Եվրոպայի կենտրոնում։ Եվրոպայի կենտրոնում։ Դրա համար էլ դա չեզոքությունը պահպանեց Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ եւ նրա վրա ոչ մեկը չփորձեց բան անել, որովհետեւ գիտեին, որ ամբողջ ազգն է դուրս գալի, ազգը։ Իսկ մենք չպիտի մտածենք, որ մենք վաղը չի մյուս օրը գնալու ենք Եվրոպայի կենտրոնում ապրենք, առավել ևս։ Մենք ապրելու ենք այստեղ եւ մենք պետք է չմոռանանք, որ մեր հարևանները, ում հետ պիտի կամաց-կամաց հարաբերությունները լավացնենք, իրենց դարավոր պլաններից չեն հրաժարվել։ Եւ հետեւաբար մենք պետք է պատրաստ լինենք բանը հակազդեցության այդ իմաստով եւ շարունակել բենզին բերել, ոչինչ, ցորեր բերել, դե ինչ ուզում են անել։ Բայց այն Բայց երբեք չմոռանալ, երբեք չմոռանալ, որ իրենց պլանները, Թուրքիայի պլանները 100 տարի առաջվա, 200 տարի առաջվա բացարձակապես չեն փոխվել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։